այս ժողովուրդը, որ ավարտում է այս կուրսը, որ պրոցեսը մի քանորից կավարտի այս կուրսը, ու իրանք արդեն պատրաստի դեվելոպերներ, որպեսզի մտնեն եւ աշխատեն Wolfram-ում։ Ինտերնշիպի մասին իմացա ընկերներից մեկից, ով մասնակցել է Wolfram-ի կազմակերպած նախորդ ինտերնշիպին, ցանկացա ես էլ մասնակցել, լրացրեցի հայտը։ Մասնակցում ենք 10 հոգով, 6 անցան աշխատանքի։ Այս էին, որ դիմեցի, JavaScript-ի շատ քիչ գիտեի, մի գիրք էի կարդացել, շատ արդյունավետ կուրսով, 2 ամսում կարողացանք ամբողջ JavaScript-ը ամփոփել։ Դասընթացի շրջանակներում հիմնական թեմաները եղել են Java SEO-ի շուրջ, այսինքն քննարկել ենք ոչ թե Java-ի web մասը, այլ Java-ի core հատվածը։ Wolfram-ի կողմից հիմնական պահանջներն էր, որ իրենք կարողանային full stack developer-ի ոչ ամբողջությամբ գործանային, բայց հասկանային գործը, այսինքն եթե պետք լինի ինչ-որ փոփոխություններ կամ բաներ կատարեն, ու դրա համար ըստ ինձ ավելի կարևոր էր իրենց ոչ թե բացատրել հենց բուն Java կոդ ոնց գրեն, այլ թե ոնց է աշխատում Java-ն։ Ու ամենակարևորը podcast-ն են, որտեղ վերջանում են եզրը, որտեղից front-end-ն է սկսում ու վերջանում է back-end-ը։ Ունեմ շատ մեծ ցանկություն աշխատելու IT ոլորտում եւ կարծում եմ, որ այս internship-ը շատ կարեւոր է, քանի որ իմ վերջին մի քանի տարվա գեր նպատակը իրականացավ հենց դրա շնորհիվ եւ ինչպես տեսնում եք, ես արդեն աշխատում եմ եւ կարող եմ ասել Հայաստանի ամենալավ կազմակերպություններից մեկում որպես front-end developer։ Որամնա սկզբում անցավոր front մտածում էի 3 տարվա փորձից հետո նորից intern եմ ու նորից մենթոր են դնելու ինձ, երկար պիտի աշխատենք, որ ինչ-որ բան արդեն ինձ վստահեն, նորմալ պրոյեկտ կարողանամ անել, բայց ի զարմանսին, հենց մի անգամից, առաջին ամսից վստահեցի մի պրոյեկտ։ Սա երկրորդ համագործակցությունն է արդեն SEO-ի հետ front-end internship-ի շրջանակներում, առաջինը եղել է back-end internship, հիմա արդեն պլանավորում ենք երրորդ full-stack internship-ի համագործակցությունը։ Իրականում այդ երրորդ internship-ը շատ կարևոր է, որտեղ մենք որպես ընդհանուր company գնում ենք այն direction-ը, որ մեր աշխատողներին անունը դնում ենք T-shape, այսինքն իրանց չենք ակնկալում, որ առանձին դինելու են back-end կամ front-end ինժիներներ, իրանք կարող են ինչ-որ ընդհանուր ուղղություն ունենան մի ուղղությամբ, բայց պետք է եւ ընդհանուր գիտելիք ունենան բոլոր ուղղություններով, եթե ինքը հիմնական ուղղությունը back-end-ն է, պետք է front-end-ը իմանա։